Nursery. Ich schätze, Haus hat uns zum Letzten gesagt. Das ist das Angeles. Ja. Jetzt muss ich den Händchen sagen, jetzt. Was sie haben mit dem Rot gegangen, mit Kostik. Schatz, du warst alle im Dede, Hammer. Lava jetzt, Rurikar. Anhang ist die. Ես էլ անդամ չէի զանգում, մտածում էի անհարմար կլինի, բայց տեղը չէի գտնում։ Հա, դե ցերեկը զանգեցի, քեզ ինձ մանխանցեց ու էլ չխոսեցինք։ Ասեցիր կգաս ու չեկար, զանգեցի չպատասխանեցիր, ամբողջ օր այդ մտքերով խառնեի։ Մովսեսի չի հետ խոսեցի։ Ահա։ Չի համաձայնում։ Գողը որ բռնում ես, ոչ մի չես կարա ասես։ Սյո մինչիդ քան լուրջ, հա։ Ամեն դեպքում իմացեք, որ կարող եք ձեր հույսին վրա դնել։ Ես էլ ավելորդ հարցեր չեմ տա։ Ապրես, Սարա ջան, շնորհակալ։ Կհասցնես սուրճ խմես, նոր գնաս։ Չէ, չէ, գնամ, տաքսին ներքևում սպասում եմ։ Իսկ կուզես ես իր այդ հանդիպեմ, խոսեմ, հա՞։ Ինչ որ ասելու ասել եմ, ինչ որ պետք է խոսալ, խոսել եմ։ Հիմա իր հերթն է պատասխան տալու։ Լավ, ես, հա, լսի, ուզում եմ սպասեմ։ Արդ պատրաստվես, քեզ էլ տանեմ գործի տեղը, նոր գնամ։ Չէ, չէ, չեմ ասում, այդքան շուտ պատրաստվեմ, համ էլ այսօր ուշ եմ գնալու։ Հա, դե լավ, դես գնացի։ Գնա, լաչ։ Մարդու ջան։ Գնա այն երկող տատիկի վիրակապը փոխի ձեռքի, հա։ Ոնց հա իրան վնասել, մարդ չի հասկանում։ Հա, Մարդաջան, տեսով դեղերը չի ստացե, մեկ-մեկ մտի սենյակները տուր։ Հա, թղթի վրա նշել ես։ Հա, անում։ Մովսես իչն էլ չի ստացե։ Հանգիստ մտի, էլ եմ ոչ չի։ Հա, նկատել եմ։ Լավ, ես արագ գնամ վերջացնեմ, քան իր բժշկների ժամը չի սկսվել, գոնե հասնեք, մի բաժակ սուրճ խմեք, թե չէ առավոտյան այնքան արագ դուրս են կատանից, որ չեմ հասցրել, զգում եմ, որ արդեն գլուխս սկսում ցավում։ Հա, մինչև դու գաս, ես իմ նշումները կհասցնեմ անում։ Ոչ մի առողջական խնդիր չուներ, ինչից կարար մահանար, հա? Ինչ կարար լիներ? Բոլորս էլ մահանալու ենք, մեր ձեռքի ինչ կա, ոչ մի բան։ Դիահերձումից պարզ կլինի։ Հավատս չի գալիս։ Մարդաջան, ջուրխը մի հանգստացի, ուզում ես քեզ հանգստացնող տամ, ես էլ գնամ բժիշկների մոտ, մեր վրա խոսակցություն չգա, լխարման շփոթ ունեմ։ Ես Հրանտ Գյորգիչի մոտ եմ եկել։ Ներս չի կարելի, Հատիկ ջան։ Խնդրում եմ, ես միանգամից իր մոտ կբարձրանամ, ինքը ձեզ դրա համար ոչ մի բան չի ասի։ Ներս մտնել չի կարելի։ Հրանտը։ Սպ
Բասե Կաչուկ ջան, հետ եկեք։ Հրանտ։ Բարի։ Ես ձեզ մոտ եմ եկել, մենք պետք է խոսանք։ Հիմա չէ, էլի մարի, հետո։ Չէ, ես գիտեմ, դուք ինձ շատ բան եք թաքցնում։ Ես չեմ գնա ստեղից, միչև չլսեմ իմ բոլոր հարցերի պատասխանները։ Դուք ինձ ինչ-որ բան եք թաքցնում։ Մարի, հիմա չեմ կարող, հետո կխոսենք։ Չէ, ոչ մի հետո, հիմա։ Ես ձեզանից շատ ժամանակ չեմ խլի։ Ես մի քանի հարց կտամ, դուք կպատասխանեք ու ես կնայեմ ձեր աչքերի մեջ։ Մարի, մեզ մոտ դեպք է պատահել։ Մարի ջան, դու հետո, ես հետո կզանգեմ, մի խոսում, մենք կզանգենք իրար, հետո կխոսենք, եթե ուզում ես, էլի, բայց հիմա չէ։ Տայն բերեր, հեն ուրը չվայմ եսի։ Ապրոս, ծուրտ էր մրսում էի։ Եսի, ուտելու բան չվերեցի, բայց ես ամաման գնալու է։ Կգաս կլողանաս, շորայետ կպոխես, ամել մարդովարի հած կուտենք։ Չէ, կարպեջի, դեղից կեզ աղագին նեղությունում Ես մի բան պտի խնդրեմ իմ համար ճշտեզ։ Ինչ։ Կարենց պետք է իմանամ Մարին ոնց է։ Աղբորպես Հրավ, ինչ ուզում ես բերեմ, հաց, ջուր, պլիտա, բայց ինձ մի խարնի էլ է թեմաների մեջ։ Կար իմ համար կարևոր է իմանամ ոնց է, ինչ է, ուր է, ինչ է եղե իրա հետ։ Ինչի՞ տա պետք։ Որ իմանամ բավեշեմ մնամ ստեղ, դուրս գամ, չգիտեմ, թե գլուխս ուտեմ, պրծնեմ, որովհետև եթե իրա հետ ինչ-որ բան հեղացած լինի, ինձ հաստատ լավ բաներ չեն սպասվում։ Լավ, կփորձեմ մի բան անեմ, բայց դու մենակ ասա ո՞նց անեմ, ում եմ տեսնելու, ինչ։ Կասեմ, կխոսենք, կջոգենք, ո՞նց է պետք անել, որ ճիշտ լինի։ Արա, միացրու։ Ես պապայի տեղը գիտեմ, ինքը հոգեբուժը անում է։ Ոնց, որտեղից։ Ես տեսա, ես ասում էի չէ, որ ես ատեղ եղել եմ ու գիտեմ, որ պապան էլ ատեղ։ Դու հիմա որտեղ ես։ Ես հիմա դրսում եմ, հոգեբուժարան էի գնացել։ Ընդեղ ինչ-որ դեպք էր պատահել, հիվանդներից մեկն էր մահացել։ Ճիշտ է, ես չկարողացա Հրանտի հետ խոսամ, բայց հասկացա, որ իմ ներկայությունը այնտեղ իրան դուր չի գալիս։ Հիմա ավելի վստահ եմ, որ իմ պապան ողջ է, ես գիտեմ, որ դուք ինձ կարող եք օգնել։ Խնդրում եմ, օգնեք գտնեմ պապայիս։ Ուզում ես սարի գրասենյակում խոսենք, ուզում ես դրսում հանդիպենք խոսենք։ Չէ, հիմա չեմ կարող, աշխատանքի եմ գնում, չնայած ոտքերս չեն տանում։ Հա, դու գնա աշխատանքի, մտքերդ կցրվեն, իսկ ես օրվա ընթացքում կաշխատեմ ինչ-որ բան իմանամ, ու քեզ հաստատ տեղյակ կպահեմ, ու հանգիստ տեղի։ Եթե պապատ ընտեղ է, ու իրան հաստատ կտեսնես։ Լավ։ Լավ, ես հիմա ինչ անեմ, ոնց ասեմ է տերեխում, որ պապատ երկար տարիներ ողջ է եղել, հիմա գտել ենք ու, հա կամ, ոնց ասենք, ինչ ասենք է տերեխում։ Լևոնի մասին իրան բան պետք չի ասել, այդ կրկնակի դժվար կլինի իր համար, ոչ մի բան էլ պետք չի ասել։ Ես քո հետ մի քանի գործ ունեմ։ Ըստի խոսենք։
Հեկաս պատրաստի։ Դու ստեղ էլ չես կարող մնալ, գնում ենք Սառան ստուդ։ Իրանքի հետևից էին ընկել։ Սահակը հանկարծամա հայեղել։ Կոլորվածությունը ուրիշ բանի մասին է խոսում։ Հրան, մի փորձի ինձանից բան թաքցնել, հա։ Սահակը շնչահեղձ է եղել, շտապօգություն այդպես արձանագրել։ Իրա փոխարեն ես պիտի լինեի։ Սահակը չի մահացել, իրան սպանել են։ Իրան ասպանել, բայց ես պիտի սպանայի։ Չգիտեմ ոնց, բայց տենց է եղել։ Դու քո ստեղ մնալով վտանգի տակ ես դնում համ քեզ, համ ինձ, համ Մարին։ Վերկաց գնա իրդ հավակի, Մովսես իջ։ Երիկա համառություն անես, լսի ինձ։ Համ դու ես գնացի, դու երբ կգնաս ստուդիա կար։ Այսա մի քիչ հետո դուրս կգամ, բայց մեկա սրտովս չի։ Կար ինձ քարտս պետք ա, ձերս վաբշե փող չկա, դե գոնե մի երկու կոպեկ բան կա։ Լավ, այսա մի բան կանեմ։ Բանալին հիշում ես որտեղ ա։ Քարտն էլ գիտես որտեղ ա, մտնում ես ներս, ներքևի հարկում ա, Վասկաթորի կողքի դարակում ներքևը դրած ա։ Ռաֆ, ինչքան ես մի բան ա ասում, բայց կարող ա փոխանցած չլինեն։ Չէ, չէ, իրանք հիմնականում չեմ ուշ ասում, երկու կոպեկ բան ա էլի, էդ էլ հանի բլոկ չդնեն։ Լավ, հասկացա։ Լավ, կարշ, զգուշ կլնես, եթե հանկարծ ինչ-որ մեկին տեսնես, բան հարցնեն, խոսքով գիտես ինչ պիտի անես։ Ահա, ինչի հանգիստ, մի բան կմոգում եմ, մենակ դու էլ ուշադրի դեպի, դուրս գալուս մարդ մուրջ չնկատի։ Բարև, եկել ես արդեն Մարին ջան։ Հա, մի քիչ առաջ եմ եկել։ Ես դուք դուրս եք գալիս։ Հա, շտապ գործում եմ։ Մի տեսակ եք ինչ-որ բան ա պատահել։ Ինչի, հետո կխոսենք շտապում։ Լսում եմ։ Ռաֆի ստուդիայում շարժ ա նկատվում։ Ինչ-որ մեկը դուռը բացեց, մտավ, բայց ինքը չէր։ Ինչ անենք։ Ուշադ իրեղի, հենց հիմա գալիս եմ։ Thank you.
Ո՞վ ես։ Ինչ ես անում ստեղ։ Ռաֆինկերն է։ Եկել էի իրար հետ ենք վարձակալել, եկել էի բան կար վերցնելու։ Վերցրիր։ Հա։ Ինչ էր։ Չկար, չկտա։ Հիմա ինչ եկար տեսար չկա, թե եկար մանեկար չգտար։ Չգտա, մանեկա, բայց չգտա։ Ընկերը տուրա։ Չի մանամ։ Չկա, ես էլ եմ մանկալիս։ Դուք ով եք։ Ես տարածքի տերն եմ, ինձնից եք վարձակալում ստուդիան։ Խոսանք։ Հա, բայց ինչի մասին, ես բան չգիտեմ, ես չգիտեմ ուր Ռաֆը։ Ես ընթացքում կպարզեմ, գիտես թե չէ։ Հա, ներսում։ Չէ, մեքենայի մեջ կխոսանք, արի։ Ո՞նց ես։ Նույնը։ Ինչ նորություն կա։ Եթե Ռաֆին նկատի ունես, չկա։ Այդ գիտեմ։ Ինչ գիտես։ Երեք մի պահ փաբ եմ մտել, բոլորը խոսում են այն մասին, որ չկա։ Այլ ինչ են խոսում։ Քո մասին ոչ մի բան, իրա անհետանելը բոլորը կապում են խաղասրահում այդ իրա ունեցած պարտքի հետ։ Բարսա։ Մար, իսկ պապայի դեկերը կարողացավ օգնել, պապայի մասին ինչ-որ բան կա։ Ոչ մի բան։ Ոչ մի բան էլ չկա, ամեն ինչ այնքան խճճված է։ Մեկ ինձ թվում է, որ այնքան մոտ եմ ես ամեն ինչին, մեկ էլ հասկանում եմ, որ լիքը հեռու եմ։ Լավ, երկարբարակ հարցեր չեմ տալիս։ Մար, ես հասկանում եմ, որ ես ամեն ինչը բարդ է, ուղղակի փորձի սրտիդ մոտիկ այդքան չընդունես ու մի քիչ թեթևն ես ես ամեն ինչին։ Լավ կլիներ, ամեն ինչ մենակ բարդ լիներ։ Եթե ինչ-որ նորություն լինի, ձեզ անպայման տեղյակ պահեք։ Հա, լավ։ Ուշացար։ Ինչ է եղել։ Ճամփին էի գալիս, էի զանգեցին այդ լակոտի ստուդիա գնացի։ Հայտնվել ա։ Որ ընկերը հայտնվել։ Ում։ Նե, մտում տարածքը ստուդիայի իրար հետ եմ վարձակալում։ Խոսեցի հետը, ինքը Ռաֆոյից տեղեկություն մտում չունի, բայց ես կարծում եմ ունի։ Այդ տղեկը կպարզեն։ Դու ինչ ասացիր։ Գնացի դեպքի վայր, ծանոթացա գործին, մի կտոր հողի համար իրար տվես սպանել են։ Մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, մարդկանց հետ գործ ունենք, թե հիմա ես սպասում եմ տուժածը հիվանդանոցում ա, ուշքի գա, գնամ հետը զրուցեմ։ Վիգեն, եթե այսօր կամ վաղը այդ լակոտից նորություն չեղավ, բարձրանալու եմ պետի մոտ, ամեն ինչ պատմեմ, ասեմ ինչն ինչ ասա, թող գործին ընթացի դա։ Չէ, ես գնամ պարկ եմ, նու քեզ հանգիստ կա, անկողին էտ բացել եմ։ Չէ, չէր, քեզ ես ամանի չեմ ես խարմատը։ Դե լավ, ես պատմության մեջ ես արդեն շատ վաղուց եմ խարնվել։ Սարա, մնա խոսինքը։ Լավ։ Ասեց իր սր։ Տեսել ես աղջկաս, խոսել ես հետը։ Դե համ երկու բառ, տրամադրությունը դուրս չեկավ։ Կամ էլ ես էի եմ վիճակում, որ այդպես կացի, չգիտեմ։ Իսկ
Ինչ է խոսել է, ինչ որ բան ասեց։ Ինչ որ ասել եմ արդեն, մի երկու բառ ենք փոխանակել։ Ընդամենը։ Դու հարցեր չունես ինձ տալու։ Դե ես ընդհանրապես հարց հասել մարդ չեմ։ Մարդ եթե ուզում է խոսի, խոսում է, եթե չէ, ուրեմն պետք չի, ժամանակը չի։ Դու իմ մասին քիչ բան գիտես, բայց կոտում ես թողել։ Սենց հիվան սրտով մարդիկ հազվադեպ են ապրում, ու այդ ամեն ինչի բարի մեղավոր դու ես, դու ինձ ծանոթացիր Հրանտի հետ։ Չէ, դու մի օգնա Հրանտին հանդիպելու էր։ Հա, Հրանտը ճանաչեց ինձ ու սկսեց հոգ տանել։ Ամենավերջի հանցագործն է, լինեիք իմ համար ամենալավն եք, դու էլ քո ընկերն էլ։ Հանցագործ։ Չէ, բանը դրան չի հասնի, չի հասնի։ Գիտես, ինձ ամենից շատ մի բան է հետաքրքրում, մի միտք, որ տարիներ շարունակ ինձ հանգիստ չթողել։ Դու հիշում ես առաջին անգամ, երբ հանդիպեցինք, շատ տարիներ առաջ, ամուսնուս գերեզմանի մոտ։ Ծանոթ ենք։ Չէ, ես ձեր ամուսնուն էի ճանաչում։ Ամուսնուս ընկերներից ենք։ Չէ, ընկերներ չեք եղել։ Ոչ ոք մի անգամ զլավություն արեց։ Չի ասրեցի շնորհակալություն հայտնել։ Եթե իմացա, որ մահացել եմ, դե ուզեցի գալ այստեղ։ Սրեցի իրան երկար ճանաչեմ, նրա հետ կապված ամեն ինչը ինձ հետաքրքիր է, դրա համար եմ հարցնում։ Ես չէի կարող սխալվել, ես տեսել էի, ամբողջ գիշեր, հետո առավոտյան մտքիս էր, զարմանում եմ, ոնց մի անգամից չմտաբերեցի, հետո մի փոքրիկ բանից հասկացա, որ հոգևոր արանն է։ Ու տեսա են, ինչ արդեն ձեզ ասել եմ։ Դու պիտի ինձ զանգեր, ես կասեիք ես կտանեին, մենակ չպիտի գնայիր այդտեղ։ Ես այդ պահին մենակ ուզում էի շուտ հասնեի հոգեբուժարան, նույնիսկ մտկովս չանցավ Հրանտին զանգեմ, նոր գնամ, ուզում էի շուտ հասնեի, որ ինչ որ բան իմանայի։ Ես քեզ հասկանում եմ։ Ճիշտ է, ես չկարողացա Հրանտի հետ խոսամ, բայց իրա հայացքի մեջ վախ տեսա, մտահոգություն, ինձ տեսալ ավելի լարվեց, հիմա եմ հասկանում, թե ինչի։ Մարի, քո զանգելուց հետո կամոն գնացել է հոգեբուժարան, անձամբ տնօրենի հետ է խոսել։ Հետո, ինչ, ինչ-որ բան իմացել է։ Կամոյին ասել են, որ պապատ ընտեղ չի ու չի էլ եղել։ Չէ, հնարավոր չի, իմ պապան ողջ է, ու ինքը ենտեղ հաստատ եղել է, հաստատ։ Ես քեզ հասկանում եմ, ես քեզ հավատում եմ, բայց պապատ հոգեբուժարանում չի եղել, ընդհանրապես։ Իսկ եթե ենտեղ ուրիշի տվյալներով ա եղել, իրան ուզեցել են սպանեն, չէ, սպառնացել են, ու ենթադրաբար Հրանտը իրան օգնում է, ու հնարավոր չի ուրիշի փաստաթղթերով ենտեղ լինի, այս ամեն ինչը ենթադրություն ա, բայց կարար չէ՞ տենց լիներ։ Հա, ճիշտ ես ասում,
Նրա համար էլ բոլոր հնարավոր տարբերակները ստուգվել են։ Բոլոր։ Չէ, չէ, հնարավոր չի։ Ես չէի կարող սխալվել։ Ես տեսել եմ։ Ես իմ տեսիլքներում տեսել եմ ու հանգստացի, Մարի, հանգստացի։ Արի, գիտես ինչ անենք։ Արի, ես քեզ ուղարկեմ հանգստանալու։ Մի քանի օրով երկրից դուրս կգաս։ Մտքերդ կհավաքես։ Իսկ ես այդ ընթացքում կաշխատեմ քեզ օգնել։ Ինձ ես վիճակը շատ է անհանգստացնում։ Չէ, ես չեմ կարող ամեն ինչ սենց թողնել ու գնալ։ Մարի։ Մարի, լավ մտածի։ Չէ։ Չեմ կարող, բայց շնորհակալ եմ։ Վերջին օրերին ինքը ուրիշ էր։ Հարց էի տալիս, չէր պատասխանում։ Ես գում էի ինչ-որ բանը կատարվում, ինչ-որ բան։ Գիտես, կան հարցեր, որոնց պատասխանները չիմանալը հեշտացնում ապրելը։ Մի գուցե, բայց վաճու հետ կապված իմ հարցականները ու պատասխանները ինձ կապված են ինչ-որ մի պատմության հետ, որիթե ես իմանում ավելի հանգիստ կապրեմ։ Ինչ ես տես մտածում։ Իրաչիններուց հետո սկսվեց այդ գումարների պատմությունը, դու գիտես, ես քեզ ասել եմ, ինչ-որ մեկը գումար է թողնում։ Երբեմն ուզում ինչ-որ կապող բան գտնեմ, գուցե էլ ինչ-որ մեկին լավություն արել, գուցե էլ ինչ-որ մի պատմություն մյուսի հետ կապ ունի, չգիտեմ։ Ես ուղղակի հասկանալ եմ ուզում, ինչ կարար Վաճուն ուրիշի համար արած լինել։ Ով այդ մարդը, ինչի համար իրան պարտական զգում, լավության դիմաց աղատություն, թե գուցե մեղքեր նակավում է, չգիտեմ։ Քո բոլոր հարցերի պատասխանները Վաճուն տարել այդ էր։ Բայց դու գիտես, ուղղակի չես ուզում խոսել։ Գնանք քնեքը։ Որ խանգարում եմ։ Աստո, Էլմիրա։ Սահակի սենյակն էի հավաքում, իրա իրերն են, ինչ անեմ։ Այդտեղ մի դեր դիր։ Հան Գյորգիչ, դուք էլ եք անդրամադիր։ Մի օրվա մեջ այդքան բան, Սահակին տենց հեղավ, Մոսեսի չինել ճանապարեցինք։ Բայց ես չգիտեի, որ Մովսեսիչը բարեկամներ ունի, ես քան ժամանակ այստեղ եմ, մեկը մոտը չեկավ։ Ես չգիտեք, Մովսեսիչը երկար է մնալու բարեկամների մոտ։ Չգիտեմ։ Կներեք էլի, որ հարցնում եմ, ուղղակի դուք հատուկ ուշադրության էիք արժանացնում Մովսեսիչին, մտածեցի կարող է։ Չի կարող։ Ես իրան վերաբերվում եմ ինչպես բոլոր հիվանդների հետ, ինչպես բժիշկը վերաբերվում է իր հիվանդին։ Կներեք, Հրանտ Գևորգիչ, ես գնացի։ Հանգավոր է օգտագործել եմ, բայց թե թող մնա մոտդ։
ապրես։ Ասի, այդքան որ ասում էի, պետք չի գնամ, պետք չի խառնվեմ այս պատմությունների մեջ, ճիշտ էի ասում։ Ու բաբշե, որ մեկ-մեկ ինձ լսես, ավելի լավ կլինի։ Լավ, կարևորը փոչիդ մարդ չի եղել, բան չեն ջոգել։ Կամ էլ ով գիտի։ Մտածել ես ինչ ես անելու։ Ես մինչև չիմանամ Մարին ոնց ա, ոնց չի, ինչ ա անում, ուր ա, բան չեմ կարող որոշեմ։ Դու Մարիի մասին ինչ խնդրել եմ այդ ճշտի, հետո ես կորոշեմ ինչ կարելի անել։ Ու այդ հիմա ամենակարևորն ա։ Ուր ես կամ։ Եկել եմ խաղատուն, ինչ որ խնդիր է եղել, Արշուն զանգեց, ես էլ եկել եմ ստեղ։ Ինչի՞ դեռ հարց լուծող չկա, որ դու ես գնացել։ Լավ, վերջացնեմ սարի ինձ մոտ, տեղ ենք գնում։ Եթե շտապ գործ կա, կարամ չմտնեմ խաղատուն։ Ուզում եմ իրան տեսնեմ, հասկացար չէ, միասին պիտի գնանք։ Ինչի համար ա քեզ դա պետք։ Չի քննարկվում։ Ուրեմն տեսնեմ ստեղ ինչ խնդիր կա։ Որ հետո կգամ քո հետևից։ Good scene.